ասում եմ, օրեր առաջ եմ սահմանից, այնտեղ բավականին նոսր են տղաները կանգնած, եւ բավականին անպաշտպան են մեր երկիրը։ Հաշվառնելով այն հանգամանքը, որ ականաձեռնվեցին դաշտերը, հիմա շատ ավելի անպաշտպան է մեր երկիրը։ Ես հավատացնում եմ այս տունը, որ տնկել է միակողմանի, դա որևիցե անվտանգություն չի ապահովում, դա ծաղր է։ Մի քիչ հետ, մի քանի դեռ, ոչ շուտ, ոչ, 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 ճարով ջան, ոչ, ոչ, խցիկները չեն աշխատի։ Մենք հաճախ չենք ընդարկվելու, մենք եկել ենք խաղաղ, խաղաղ մեր ակցիան իրականացնելու, հաճախ չենք ընդարկվում։ Իսկ կան ասեն հետ կանանք, ես կան հետ կանան։ Մի քիչ էլ չեն ասել։ Մի քիչ էլ չեն ասել։ Մի քիչ կան, մի մետր էլ կան։ Գնան։ Այ Երանի այսպես գնանք սամանը կանենք, սամանը ադրբեջանցին ասեք, մի մետր էլ հետ գնացեք։ Մի մետր չէ, մի մետր էլ հետ գնացեք։ Մի մետր էլ հետ գնացեք։ Այ Եկեք միասին գնանք։ Եկեք գնանք սաման, սաման ադրբեջանցին ասեք, որ մի մետր էլ հետ գնացեք։ Մի մետր էլ հետ գնացեք։ 2024 թվականի ապրիլի 15-ին հայկական արժեքների պաշտպանության քաղաք հասարակական նախաձեռնությունը սկսել է անժամկետ պայքար Նիկոլ Փաշինյանին իշխանությունից ձեռնարկելու համար։ Վստահաբար ասում եմ, կամքը եւ կամքաձանները լուծելու են իրենց արժեք դրված խնդիրը եւ Նիկոլին հերաշտելու են իշխանությունից։ Նիկոլին հերաշտելու են իշխանությունից։ Նիկոլը չի ավարտել պահպանել այս բանակի հետևում։ Նիկոլը այդ կամ ռեսուրս չունի ամբողջ պահպանել այս բանակի հետևում։ Որտեղ Նիկոլի ռեսուրսը ժողովուրդն է, որին տոկանքի մատերիալ է դարձել եւ ամեն պատե համապատե առիթով տոկանվում է ժողովուրդը, կարծում եմ հենց այդ հաշվին է զորքը պահվում է եւ այդ զորքը պահվում է պաշտորեն իր անվտանգությունը ապահովելու համար, այլ ոչ մեր սահմանների անվտանգությունը։ Ժողովուրդն եք բացակայում եք եւ վստահաբար մենք հերաշտելու ենք Նիկոլի իշխանությունը։ Վստահաբար այս շենքը ազատագրելու ենք եւ այս շենքը վերադարձնելու ենք հայ ժողովրդի, հայ ազգի, Հայաստանի Հանրապետությանը։ Այս շենքում նստածները ծառայելու են Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդի շահերին։ Հերաշտենք Նիկոլին, հերաշտենք Նիկոլին, հերաշտենք Նիկոլին, հերաշտենք Նիկոլին, հերաշտենք Նիկոլին, որ Հայաստան մնա։ Հերաշտենք Նիկոլին, որ հայ մնա։ Հերաշտենք Նիկոլին, որ գերիներին վերադարձնենք։ Հերաշտենք Նիկոլին, որ էլի գերի չհանձնի։ Այ Հերաշտենք Նիկոլին, որ այլևս հայ հանդեպ չպառակտի։ Հերաշտենք Նիկոլին, որ հայի սերերուն սպիտակներին չբաժանի։ Հերաշտենք Նիկոլին, որ Հայաստանը մնա։ Վերջապես Հերաշտենք Նիկոլին, որ Արցախ վերադառնալու հույսը հաստանա։ Այո, կարողանանք Արցախ վերադառնալ, որ կարողանանք Հայաստանը պահել, պաշտպանել։ Նիկոլի հետ դա անհնար է։ Նիկոլի հետ միայն մենք կործանում ենք։ Նիկոլի ամեն օրը միայն կորուստ է, միայն նահանջ է, միայն պարտություն է։ Հերաշտենք պարտության սիմվոլին այս շենքից, հերաշտենք պարտության սիմվոլին այս շենքից։ Արգելի հետևորդներ, հաստատ մոդերն ՄԿ-ի երիտեվի ներկայացուցիչները եւ պատգամավոր Աննա Մկրտչյանը, ողջունում ենք մեր պայքարի ընկերներին, ողջունում ենք բոլորին, մեր հավատքը անսասանելի է, մեր ընթացքը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է։ Միասին դեպի Ան Նիկոլ Հայաստան։ Հերաշտենք Նիկոլին, որ Հայաստան մնա։ Հերաշտենք Նիկոլին, որ հայ մնա։ Հերաշտենք Նիկոլին, որ ոստիկաններին այսպես չտանջեն, որ ոստիկանների սեփական քաղաքացիների դեմ չհանեն, որ ոստիկանների կառավարության շենքի համար, այսպես ասած, վահանջ չդարձնեն։ Օգտագործենք օբիդ ասած ոստիկանների հազարներով։
Հերաշտենք Նիկոլի, որ հայ մնա։ Հերաշտենք Նիկոլի, որ Հայաստանը մնա։ Հերաշտենք Նիկոլի, որ պետականությունը մնա։ Հերաշտենք Նիկոլի, որ պատմություն մնա, պատմության դասակերպերը չկեղծվեն։